ներկայիս իրավիճակը խիստ մտահոգիչ է այն առումով, որ մեր հարակից բոլոր ուղություններով հաստորեն ընդհանում են բարդ վտանգավոր պատերազմական գործողություններով հագեցած իրադարձություններ։ Այս առումով իհարկե հայ ժողովրդի համար կարևորագույն խնդիրներից մեկն է ստեղծված իրավիճակից առավել քիչ կորուստներով հնարավոր սահանցմամբ, եթե կարելի է այդպես ասել, դուրս գալը։ Այս առումով իհարկե ես առանձնացնում երկու համապատասխան խնդիրներ։ Մեկը Հայաստանի հասարակության, Հայաստանի Հանրապետությունում գոյություն ունեցող հասարակության ներկայիս իրավիճակը, առաջին հերթին նրա աստիճանի գնահատումը ինչպիսին է, ինչպիսին է այն էրոզիան, որը անվիճելիորեն մենք տեսնում ենք հասարակության մեջ, և ինչպիսին է շրջապատող իրավիճակում, շրջապատող տարածաշրջանում ընթացող իրավիճակի հնարավորին բարդացումները հայ ժողովրդի համար։ Այս տեսակետից համարում եմ, որ գլխավորը, որը այսօր մեզ կարող է խստագույնս հուզել և իրականում պահանջել բոլոր ջանքերի գործադրում, դա պայմանական ասած հայքի ձևավորումն է, այսինքն Հայաստան սփյուռք գոյություն ունեցող աշխարհում բոլոր հայերի միասնական մակերևույթի ձևավորումը, մակերևույթ, որը հնարավորություն կտա լիարժեք ոչ միայն տեղյակ լինել, ոչ միայն ձեռքը պահել այս զարգացումների պուլսի վրա, այլ նաև ամենակարևորը թերևս ճշգրիտ ռեակցիա տալ հնարավոր բոլոր անձուններին։ Այս տեսակետից իհարկե շատ հակերճ կցանկանայի ուղղակի անդրադառնալ նրան, թե ինչ է Թուրքիայում, հավանաբար հասկանալի է, որ Թուրքիայում փաստորեն ըստ ամենայնի պատրաստվում են մեծ եղեռնի հարյուրամյակի հետ կապված հնարավոր թուրքական իշխանությունների ռեակցիային։ Մենք տեղյակ ենք, որ իհարկե մեծ սպասելիքներ այստեղ պետք չէ ունենալ, հիմնական կողմնորոշումը դա կոսմետիկ որոշակի քայլեր են, սկսած ինչ-որ անվանափոխումներից, ինչ-որ իրավունքների և ինչ-որ պայմանների ստեղծումից, որոնք նորից են կրկնում, կոսմետիկ բնույթ են կրում, արմատական ոչինչ այստեղ սպասելու կարիքը չկա։ Նշենք, որ այսօրվանից իհարկե կարելի է համարել, որ գնահատել, որ Թուրքիան պատրաստվում է այդ իրադարձությանը, և ամենակարևոր հարցերից մեկը այստեղ հնարավոր թուրք ժողովրդի, ասենք, մեղքի խնդիրը հնարավորինս կրճատելն է, որտեվ արդեն տպագրվում են թուրքական մամուլում այսօր երիտ թուրքերի կազմակերպության փակ նիստերի սահագրությունները, որտեղ հայերի տեղահանման խնդիրն է քննարկվել, և արդեն սպասարկվում է այն գիծը, որ այստեղ թուրքացակում անձանց քվեարկությունները եղել են ոչ իօքուտ հայերի տեղահանման, դա հիմնականում այլ ազգիներն են այդպես քվեարկել, ու հասկանալի է, որ այս ամենը բավականին լուրջ և ընդհանրական հայ ժողովրդի պատասխանի կարիքը ունի, որովհետև մեր դեմ կանգնած է փաստորեն և գործում է հսկայական պետական մեքենա, որի գործունեության համենայն դեպս վերջին հարյուրամյակը անգամ մեծ եղեռնից հետո հիմնականում եղել է ընդդեմ հայերին, եթե չասենք, որ արմենոֆոբիան, հայացյացությունը եղել է այս քաղաքականության առանցքային գիծը։ Իսկապես այսօր իհարկե շրջաբերվող խնդիրների թվում կա նաև, թե հայեցի ապրելակերպով իրենց կյանքը շարունակելու հնարավորությունից զուրկ հայերի վիճակը ինչպիսին է լինելու, որ մեր պահանջատիրությունը կարող է կենտրոնանալ Թուրքիայում բնակվող այն քրդացած, քրդալեզու դարձած, թուրքալեզու դարձած, դավանափոխ եղած հայերի հարցում, որոնցից այսօր կան անձինք, որոնք գալիս են այստեղ ընդունում, ու ասեմ, որ ինչ-որ չափով պատկերացնելով Թուրքիան, ես կարող եմ ասել, որ կրոնական առումով երկիրը խորը կրոնական թմբիրի մեջ է, իսկապես գոյություն ունի թուրքական ցուցափեղկ, ինչպիսին է Անկարան, ինչպիսին է Իստանբուլը, Կոստանդնոպոլիսը, բայց դրա կողքին ասել, որ կրոնական գործոնը Թուրքիայում ըստ էության կամ չկա, կամ մեղմացած է, կամ թուլացած է, այդպիսի բան ես չեմ նկատում, և պետք է ասեմ, որ
բավականին բարդ է իմ համար պատկերացնել, թե ինչպիսին է լինելու թուրքական հասարակության մեջ անձանց գործունեությունը, ովքեր այստեղ ընդունել են դավանանքը, փոխել են իրենց կրոնը ըստ իսլամի օրենքների, եւ ինչպիսին է լինելու նրանց հանդեպ վերաբերմունքը, բավականին բարդ է, եթե դա պետական ծրագրի շրջանակում է, այսինքն քարոզչական մեքենայի թուրքական դրսևորումներից մեկն է, դա մեկ բան է, եւ բացարձակ ուրիշ բան է, երբ որ այդպիսի կրոնական բավականին գերխիտ իրավիճակի մեջ ներկայի զարգացումների պայմաններում, որտեղ թուրքական թարիքյատները, այսպես կոչված կրոնական ուղղությունները կամ պայմանական ասած իսլամական աղանդավորական հոսքերը ներքաշված են այս բազմաբարձ զարգացումների մեջ, եւ այստեղ այդ խնդիրը իհարկե շատ տարբեր հարթություններ ունի, իր մեջ պարունակում է բավականին լուրջ վտանգներ, որոնք իմ խորին համոզմամբ պետք է հնարավորինս հաշվի առնել։ Բոլորիս համար պարզ է, որ իրավիճակը մեզ համար պետք է լինի արժեք կանխատեսելի և վերահսկելի, որովհետև մեր հարևան բոլոր պետությունների քաղաքացիները այսօր գտնվում են պատերազմի մեջ, այսինքն գոյություն ունեցող պատերազմական գործողությունների մեջ ներքաշված են ինչպես Վրաստանի բնակիչներ, ինչպես Ադրբեջանի բնակիչներ, նույնպես և Թուրքիայի, Պարսկաստանի բնակիչներ, այսինքն մեր շրջապատում բոլորը ըստ էության ներքաշված են պատերազմական իրական գործողությունների մեջ, կրակում են մեկը մյուսի վրա, մեկը մյուսի հետ ունեն խորը դավանաբանական և գաղափարաբանական խնդիրներ, ծայրահեղականության դրսևորումները հասել են իրենց գագաթնակետին, և պետք է մի բան լավ հաշվի առնել, որ այնտեղից գալու են այս տարածաշրջանը մեր համար անպատկերացնելի քանակությամբ ծայրահեղական քարոզիչներ, ինչից ելնելով իրավիճակը մեզանում ևս փոխվելու է, և մենք պետք է պատրաստ լինենք հնարավոր անցումներին, որոնք այս բավականին պայծյունավտանգ իրավիճակը կարող է որպես փաստ դնել մեր առջև։ Ուրեմն քաղաքականությունը այնքան խառնեցիք, որ մեր համար բաթա դուք դուք հասկանալի լեզու դա ներկայացնի, ավելի պարզ է, ինչ քաղաքականություն, քանի որ դա ես անընդհատ ուսումնասիրում եմ, ինքը կրոնը քաղաքականությունից չի կարելի զատել ընդհանրապես, ինքը չէ, ես պատասխանեմ ձեր հարցին, ավելի պարզ լեզվով ասեմ, մի զգալի քանակությամբ, ասենք աշխարհիկ իշխանությունների պայմաններում առաջանում են շրթնային հավատացյալներ, այսինքն անձի կողքերը ասում են, որ իրենք պատկանում են այս կամ այն ուղղությանը, բայց որևէ դրսևորում վարքագծային առումով կարող են ընդհանրապես չունենալ, այդ ֆանատիզմի մեջ, որը ընդհանրական ալիք է դառնում, արդեն կարող են իրենց մասնակցությունը չունենալ, բայց երբ որ գալիս են պայմանական ասած մուջահիդինները, կամ եթե ավելի հասկանալի որպեսի մարդիկ ավելի հասկանալի ընկալեն, մյուրիդները, այսինքն անձինք, ովքեր գալիս են պատերազմական գործողություններ, ովքեր կրոնական իրավունք են ստանում անգամ օրենքները փոխել, և այս մարդիկ մտնում են ընտանիքները քարոզելու, մի ձեռքում, ինչպես իրենք են ասում, ղուրանը, և մյուս ձեռքում սուրը, այսինքն դրանք անձինք են, ովքեր իրենց խոսքով, վարքագծային կառուցվածքով և վերջին վերջո պայքարի պատրաստ լինելով, կյանքը պատրաստ լինելով դնել զոհասեղանին հանուն այդ նպատակների, գալիս են քարոզելու, դա իսլամական մեզ շրջապատող իրավիճակում ապրող բոլոր ժողովրդների մեջ դա կարող է առաջացնել պայթյուն, ալիք, հնարավոր բարդ անգամ ռազմական գործողությունների ստիմուլացիա խթանում մեր տարածաշրջանում անգամ մեր դեմ, սա պետք է հասկանալ, որ ինքը ալիքը, որի բարձրանալու դեպքում մենք պետք է պատրաստ լինենք նրան դիմագրավելու, որովհետև բոլորիս համար հասկանալի է, որ նրանց գլխավոր խնդիրներից մեկը հանդիսանում է Հայաստանի որպես խոչընդոտ, այստեղ կամ մեկուսացումը, կամ թուլացումը, կամ վերացումը։ Եկ մեր նախնե երևի շատ իմաստուն են, երբ որ ասում էին խոսքերը ոչինչ են, էլի հնարավոր է խոսքերով միշտ խաբել, բայց ինչպիսին է վարքագիծը, ինչպիսին է կիրառական դրսևորումը տվյալ անձի գործունեության, եթե անընդհատ խոսում են մասին, որ չէ, դե դա անթույլատրելի է իսլամի շրջանակը, չէ, բայց կիրառվում է այդ քաղաքականությունը, այսինքն պայթեցվում են եկեղեցիներ, այրվում են եկեղեցիներ, սպանվում են մարդիկ, զանգվածային մահապատիժներ են տեղի ունենում անհասկանալի հիմա երևույթներ, թվում է թե մեր գիտակցության համար, բայց դա այսօրվա մեր առօրյանն է, և այս ամենով վարակված մարդիկ, ներքաշված այս ամենի մեջ մարդիկ,
Noriți galuen, mer harakis, tarasknere. Hayastan kgan te che da bavakanin bart e esor asel, bats en vor galuen, en vor dranov armatakan phophokhutyun e tegi unenalu, en vor hasarakutyunere gnalu en depi tsayra hegatsman, mer shrjapatum. Da inz tvume kaskatsis durs e, vorovhetev ankam Turkiayum tegi unetsats bolor hnaravor tegasharjere 1980-akan tvakannerits paymanavorvats en կրոնական կրթություն ստացած անձանց սպայական կազմի մեջ թափանցելով, այսինքն գոյություն ունեցող աշխարհիկ պետությունը խարսված էր բանակի վրա, որը որակական փոփոխության է ենթարկվել և ի օգուտ իսլամին։